Կասկադում, ասենց քայլում եմ, մեկ է տեսնում եմ մի հատ տղամարդ տփում է էլի իր կնոջը, ասենց գոռալով էլի, ասենց բան տանելով, թև քաշ տալով, ես էլ մտածեցի, կարող սոցիալный էքսպերիմենտ է, բան, գնամ օգնեմ, բան, տենց, չէ, իրոք գնացի առաջ, որ այդ տղա, ну, այն կողմ հրեցի, то ли что, զգացի, որ ինձ հետևից խփում են։ Ֆռում տնեմ, կնիկն է խփում ինձ։ Ասում է, տիպա, էս տղամարդուս ուզում էր ձեռքից տս տաներ, այլ լրպուշկա, տիպա, քո ինչ գործն է, իմ մարդն է խփում է Թող ծեծ ինձի Կասկադի մեջտեղը։ Չէ, ես ինչ գործ ունիս խառնվես, թող ինձից սպան էստեղ։ Բայց այդ ճիշտ է, այդ նորմալ է, ես չհասկացա այդ բանը։ Դու որ պահն ես ասում, ծեծելու պահն է, ճիշտ է, սխալ, թե աղջիկը որ բանը գիտի։ Այդ աղջիկը տենց մտածեց, ինքը խոսքի ուզում եմ հասկանամ ոնց է պատկերացրել, որ ես իմ համար տենց հանգիստ լրված է, մեկ է տեսա որ տպում է, ասի, օր, ինչ ուժեղ տղամարդ է։ Չէ, ես ասեմ, ինքը պիտի իմը լինի։